Fari Ereco Horizon-ը շարունակում է աշխատանքը. Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանն ընդունել է Հայաստանում Բելգիայի թագավորության արտակարգ և լիազոր դեսպան Էրիկ դե Մուինքին. Հանդիպմանը փոխվարչապետը ընդգծել է Հայաստանում Բելգիայի ռեզիդենտ դեսպանություն բացելու որոշման կարևորությունը հայ-բելգիական երկկողմ հարաբերությունների զարգացման տեսանկյունից. Փոխվարչապետը Բելգիայի դեսպանին ներկայացրել է խաղաղության խաչմերուկ նախագծի տրամաբանությունն ու հիմնական սկզբունքները։ Զրուցակիցները քննարկել են նաև Հայաստան-Եվրամիություն հարաբերություններին առնչվող հարցեր։ Այս համատեքստում փոխվարչապետը ընդգծել է Հայաստան-Եվրամիություն համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի լիարժեք կիրարկման կարևորությունը։ Կիպրոսի նախագահ Նիկոս Խրիստոդուլիդեսը Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի լիագումար նիստում ունեցած ելույթում անդրադարձել է Ադրբեջանի ռազմական ագրեսիայի հետևանքով Լեռնային Ղարաբաղի հայության բռնի տեղահանությանը։ Մենք պետք է ձեռնարկենք բոլոր անհրաժեշտ միջոցները անհապաղ մարդասիրական օգնություն տրամադրելու և Լեռնային Ղարաբաղի էթնիկ հայերի երկարաժամկետ խնդիրները հասցեագրելու համար։ Միևնույն ժամանակ, անցած սեպտեմբերի իրադարձությունների հետևանքով Հայաստանի աճող և հրատապ կարիքները պետք է պատշաճ և համարժեք լուծում ստանան, ասել է Կիպրոսի նախագահը։ Նա հայտարարել է, որ Կիպրոսն աջակցում է Եվրամիության միջնորդությամբ Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման խաղաղ գործընթացին, ինչն անկասկած նպաստելու է տարածաշրջանի երկարաժամկետ կայունությանն ու զարգացմանը։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի մոնիթորինգի հանձնաժողովը վեհաժողովին առաջարկել է չհաստատել ադրբեջանական պատվիրակության լիազորությունները, որոշումն ընդունվել է ձայների մեծամասնության բուռն քննարկումներից հետո։ Թեմայի շուրջ կզրուցենք Արտյոմ Երկանյանի հետ։ Արտյոմ, ինչ մանրամասներ կհաղորդես։ Հիշեցնեմ, 3 չառաջին օրը ԵԽԽՎ-ի առաջին լիագումար նիստում գերմանական պատվիրակության ղեկավար Ֆրանկ Շվաբեն, ով նաև ԵԽԽՎ-ի սոցիալ-դեմոկրատական խոշորագույն խմբակցության ղեկավարն է, առաջարկել էր չհաստատել ադրբեջանական պատվիրակության անդամների լիազորությունները, քանի որ Ադրբեջանը հրամարում է ստանձնած պարտավորությունները, չի կատարում դրանք և ընդհանրապես դեստրուկտիվ է տրամադրված, այդ թվում նաև Հայաստանի հետ հարաբերությունների հարցում։ Եվ քանի որ Շվաբեի այս առաջարկին կողմ էին արտահայտվել ավելի քան 30 պատգամավոր, ավելի քան 5 խմբակցություն, ազգային ուրեմն թիմ պատվիրակություն ներկայացնող, ըստ կանոնադրության հարցը տեղափոխվեց մոնիտորինգային կոմիտե, որպեսզի կոմիտեն իր եզրակացությունը հայտնի այս առաջարկի վերաբերյալ, և եթե անհրաժեշտ է, որոշման նախագիծ առաջարկի, որը պետք է քվեարկության դրվի լիագումար նիստում։ Եվ ահա 3 մոնիտորինգային կոմիտեն այդ հարցը քննարկման դրեց, բուռն քննարկումներից հետո, ինչպես ասացիր, որոշումը կայացվեց, և հետարքիր է, որ մամուլ է ընդհանրացել տեղեկություններն այն մասին, թե ինչ էր նախորդում մոնիտորինգային կոմիտեի նիստին։ Պարզվում է, բազմաթիվ պատգամավորներ փորձում էին ադրբեջանական պատվիրակության անդամների հետ ինչ-որ փոխզիջումային տարբերակներ գտնել, սակայն ադրբեջանական պատվիրակության անդամները կտրականապես բացառել էին ցանկացած կոմպրոմիսի հնարավորությունը, և մոնիտորինգային կոմիտեի նիստին ադրբեջանական պատվիրակության ղեկավար Սամեդ Սայիդովը չափազանց կոշտ դիրքորոշման հանդես եկավ, նա սկսեց մեղադրանքներ հնչեցնել գերմանական պատվիրակության անդամների հասցեին, ընդհանրապես Գերմանիայի հասցեին, անձամբ Ֆրանկ Շվաբեի հասցեին, թե իբր գերմանացիները կոռուպցիոներ են և սպասարկում են հայերի շահերը և այլը։ Եվ ինչպես գրում է ուկրաինական Եվրոպեյսկայա Պրավդա տպարբերականը, որը ի դեպ ֆինանսավորվում է Եվրախորհրդի և Եվրամիության կողմից, այդ տպարբերականը, վկայակոչելով Ստրասբուրգում սեփական տեղեկացված աղբյուրները, գրում է, որ տպավորություն կար, որ Սեյիդովը իր ամբողջ կեցվածքով նպատակ է հետապնդում անել այնպես, որպեսզի մոնիտորինգային կոմիտեն հաստատի, որքան հնարավոր է կոշտ և հակաադրբեջանական որոշման նախագիծ։ Պարբերականը գրում է, տպավորություն կար, որ Սեյիդովը ուզում է, որ որոշումը որքան հնարավոր է կոշտ լինի, և եթե այդպես էր, դա նրան հաջողվել է։ Արդյունքում կոմիտեի գրեթե բոլոր անդամները կողմ քվեարկեցին, որպեսի ընդունվի ըստ էության Ադրբեջանի նկատմամբ պատժամիջոց, այն է չհաստատվի լիարժեք կերպով ադրբեջանական պատվիրակության անդամների լիազորությունները։ Եվ այս հարցը արդեն քվեարկության կդրվի ԵԽԽՎ-ի լիագումար նիստում, վերջին նիստում է հարցը քննարկվելու,
Հավանաբար մեզ մոտ արդեն ուշ երեկո կլինի եւ մենք չենք հասցնի լրատվական մեթողարկումների ընթացքում չենք հասցնի տեղեկացնել արդյունքի մասին։ Հայտնի է միայն, որ հարցը ներկայացնելու է մոնիտորինգային կոմիտեի անունից դանիացի պատգամավոր Մոգերնս Յենսենը, եւ շատ մեծ է հավանականությունը, նու անձամբ ես չեմ կասկածում, որ այդպես էլ կլինի, որ փաստաթուղթը կընդունվի, այն էլ նու գրեթե միաձայն։ Արդյոք իսկ կոնկրետ ինչ է իրենից ենթադրում կոմիտեի առաջարկած որոշման նախագիծը։ Չհաստատել լիազորությունները պատվիրակության անդամների նշանակում է զրկել պատվիրակության անդամներին քվեարկելու իրավունքից ամբողջ 1 տարվա ընթացքում, այսինքն 24 թվականի ընթացքում ադրբեջանցի պատվիրակները կկարողանան մասնակցել լիագումար նիստերին, սակայն քվեարկելու իրավունք չեն ունենա։ Դա է ենթադրում փաստաթղթի, այսինքն որոշման նախագիծը, որը հրապարակվել է ԵԽԽՎ պաշտոնական կայքում։ 7 կետից է բաղկացած փաստաթուղթը, այնտեղ շարադրվում են պատճառները, թե եւ քաղբանտարկյալների հարցը, եւ այդ էլեկտորալ կանոնների խախտման հարցը, եւ այն, որ Ադրբեջանը չի հրավիրել ԵԽԽՎ-ին գալիք նախագահական արտահերտանտրություններին դիտարկելու ընտրությունները, եւ մեզ է վերաբերվում այն, ինչ հիշատակվում է 4-րդ եւ 7-րդ կետերում։ Մասնավորապես խոսվում է այն մասին, որ մինչեւ սեպտեմբերյան ագրեսիան Արցախում Ադրբեջանը խախտում էր հայերի իրավունքները Լաչինի միջանցքում, դատապարտվում է ռազմական օպերացիան Արցախում, որի հետևանքով Արցախի ողջ հայկական բնակչությունը ստիպված է լքել հայրենիքը, եւ նաեւ հիշատակվում է այն մասին, որ ԵԽԽՎ հանձնակատարը փախստականների հարցերով զրկված էր Լաչին այցելելու հնարավորությունից։ Իսկ ինչ ես կարծում, որոշումը կընդունվի հենց այդ տեսքով, թե փոփոխություններ են հնարավոր։ Կարծում եմ, լուրջ փոփոխություններ չեն տեղի ունենա, գրեթե կա արդեն կոնսենսուս այս հարցի վերաբերյալ, եթե Ադրբեջանը կամ Ադրբեջանի դաշնակիցները ցանկանային փոփոխություններ մտցնել նախագծի տեքստում, կփորձեին դա անել մոնիտորինգ ներողություն այդ կոմիտեի նիստի ժամանակ։ Սակայն կոմիտեի նիստում ոչ մի փորձ չարվեց փոփոխել կամ ավելի մեղմ ձևակերպել ձևակերպումները եւ կետերը։ Ընդամենը 1 առաջարկ հնչեց փոփոխությունների վերաբերյալ, այն էլ Իլհամ Ալիևի վարչակազմի հակառակորդների կողմից։ Այն հետեւյալն է. հնարավորություն տալ վերանայել Ադրբեջանի դեմ այս պատժամիջոցը, եթե Ադրբեջանը թույլ տա ԵԽԽՎ պատվիրակներին այցելել Արցախ եւ այնտեղ դիտարկում իրականացնել։ Առայժմ հայտնի չէ, թե այդ կոմիտեի նիստում ով է պաշտպանել ադրբեջանցիներին, գիտեմ, որ միաձայն չի ընդունվել որոշումը, բայց որքան հասկանում եմ, ուկրաինացի եւ վրացի պատվիրակները չեն մասնակցել, այսինքն քվեարկության պահին լքել են դահլիճը։ Արդյոք իսկ ինչ զարգացումներ առհասարակ արժի սպասել։ Այսինքն դատելով տեղեկացված լրագրողների տեղեկությունից, հա, որը հիշատակեցի քիչ առաջ, Ադրբեջանը գիտակցաբար գնում է Եվրախորհրդի եւ ընդհանրապես եվրոպական կառույցների հետ հարաբերություններում լարվածության ուղին է բռնում, հա, արհեստականորեն փորձում է էլ ավելի սադրել եւ լարել իրավիճակը։ Եվ չի բացառվում, որ հա իդեպ Սամեծ Սեյիդովը նիստում հայտարարեց, որ Ադրբեջանը ինքը պատրաստ կլինի մտածել Եվրախորհրդից դուրս գալու մասին, այսինքն Ադրբեջանում սադրում են, փորձում են վախեցնել եվրոպացիներին, թե եթե ճնշումը Ադրբեջանի նկատմամբ շարունակվի, Ադրբեջանը կարող է ինքնուրույն կայացնել որոշումը Եվրախորհրդից դուրս գալու մասին, եւ դա այսպես շղթայական ռեակցիա կառաջացնի եւ ի վերջո կհանգեցնի Եվրախորհրդի եւ ընդհանրապես եվրոպական որոշ կառույցների փլուզմանը։ Նու Եվրոպայում գիտակցում են, որ այդպիսի վտանգ իսկապես կա, եւ Ադրբեջանը փորձում է այդ եվրոպացիների անհանգստությունը օգտագործել եւ շահարկել։ Բայց ամեն դեպքում ադրբեջանցիների դաշնակիցները Եվրախորհրդում շատ չեն, ու դա թերևս Թուրքիան է, Հունգարիան եւ Սերբիան, եւ բացի այդ էլ գիտենք, որ եվրոպական կառույցները Ադրբեջանի վրա ազդելու այլ լծակներ եւս ունեն։ Շնորհակալություն ես։Պաշտոնական Բաքուն չի սպասել ԵԽԽՎ-ի լիագումար նիստի քննարկումներին, Ադրբեջանի պատվիրակությունը կառույցի նիստում մոտ 1 ժամ առաջ հայտարարել է, թե դադարեցնում է մասնակցությունը ԵԽԽՎ-ում։ Բաքվի պատվիրակները նշել են, թե իբր կառույցում տիրում է ռասիզմի, ադրբեջանաֆոբիայի եւ իսլամաֆոբիայի անտանելի մթնոլորտ։
Avartet Horizon este o arcumă carciată, dar ar vori să tocă vrea dar n-am, nu te recat vițiamp. Մենք վերադարձանք, դուք դիտում եք հորիզոնը։ Այսօր կրթության միջազգային օրն է, կյանքի դժվարին իրավիճակներում հայտնված երեխաների կրթության շարունակականության ապահովման հարցերի և ոլորտին առնչվող այլ մարտահրավերների թեմայով ասուլիսին բանախոսները ներկայացրել են ինչպես մեր երկրի, այնպես էլ միջազգային կազմակերպությունների հրապարակած տվյալներ։ UNESCO-ի վերջին տվյալներով մոտ 250 միլիոն երեխաներ այսօր կրթությունից դուրս են մնում եւ ամեն օր այդ թիվը աճում է եւ մենք ունենք 720 միլիոնից ավել մեծահասակներ եւ երիտասարդներ, որոնք անգրագետ են։ Այս միլիոնավոր երեխաներից մոտ 220 միլիոն երեխաներ տուժել են տարբեր տիպի հակամարտություններից եւ կլիմայական ճգնաժամից, հատկապես մեծ է կլիմայական ճգնաժամի ազդեցությունը երեխաների վրա, եւ եթե հաշվի առնենք, որ երեխաները ամենաքիչն են ունեցել ազդեցություն կլիմայի այսօրվա տեղի ունեցող փոփոխությունների վրա, ապա կարելի է արձանագրել եւ միջազգային կազմակերպություններն արձանագրում են, որ վաղը այս երեխան ամենաշատն են տուժելու հենց կլիմայի ազդեցություններից։ Կլիմայական ազդեցություն պայմանավորված կրթության ընդհատումները բերում են ոչ միայն նրան, որ երեխաները հնարավորություն չեն ունենում հաճախել դպրոցներ իրենց համայնքներում, այլ դրանք հանգեցնում են նաև տեղահանությունների և փխրուն խաղաղության խաթարմանը ամբողջ աշխարհում, որովհետև սկսվում է ռեսուրսների համար պայքար։ Սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին, երբ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված սովորողների հոսք տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետություն, շատ արագ ձեռնարկվեցին բոլոր հնարավոր միջոցները սովորողների կրթության շարունակականությունը ապահովելու նպատակով։ Այս պահի դրությամբ շուրջ 17,000 սովորող ընդգրկված է հանրակրթական ուսումնական հաստատությունում, նրանց սոցիալականացման և լավ միջավայր ստեղծելու համար փորձեցինք բաշխվածությունը ապահովել հնարավորինս համաչափ, և այս պահին այս 17,000 սովորողները բաշխված են ամբողջ մարզերում և Երևանում։ Բռնի տեղահանված սովորողների ընդգրկումը ապահովելու համար սկզբնական փուլում հանրակրթական ուսումնական հաստատություններին հանձնարարվեց սովորողների ընդգրկումը ապահովել անկախ անհրաժեշտ փաստաթղթերի արկայությունից, որից հետո տեղի ունեցավ նրանց կարիքի գնահատումը, համագործակցելով Հանրապետական Մանկավարժահոգեբանական կենտրոնի, Տարասկային Մանկավարժահոգեբանական կենտրոնների հետ, համագործակցելով լիազոր մարմինների հետ, շատ արագ փորձեցինք վերանել այն խնդիրները,
Voronc unei sovorognere, porcetink, tamacneri mijocov, porcetink, idacanasnel, cărucean araznatuc, paimaneri care cum nețoc sovorogneri hașvarum, ev, ai tocut ce am pus în pes, cuțabervețin, ajacțiuner. Ajacțiun, cuțabervețin, vocimia in hochebana, canal, naiv, cărtacan, zarauțiuneri arumov, hatcapes, avartacan, da, saran, nerungat, voh, sovorogneri hamar. Շատ կարևոր էր նրանց մասնագիտական կողմնորոշման առումով հասկանալ նրանց կարիքները եւ հետագայում փորձել նաեւ լրացուցիչ կրթական ծրագրերի միջոցով ապահովել այն բացը, որը ունեցան այդ երեխաները։ Այն սովորողները, որոնք Լեռնային Ղարաբաղում ուսանել էին օտար լեզվով կրթություն իրականացնող ուսումնական հաստատություններում, նրանց համար փորձեցինք ընդգրկումը ապահովել գործող իրավակարգավորմամբ, սակայն երբեմն խնդիրներ էին լինում, որոնք դուրս էին գործող իրավակարգավորումներից և փորձել ենք այդ տեսակ հարցերը լուծել տարածքային մանկավարժահոգեբանական կենտրոնների կողմից իրականացրած աշխատանքների արդյունքում և ամփոփ եզրակացությունների արդյունքում, որոնք էլ հիմք են հանդիսացել այդ երեխաների կրթությունը շարունակել, հնարավորություն տալ շարունակել կամ հայերենով ուսումնասիրման դասարաններում, կամ ռուսերենով ուսումնասիրման դասարաններում։ Կրթության, գիտության, մշակութի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը կրթության միջազգային օրվա կապակցությամբ շնորհավորական ուղերձ է հղել։ Հայաստանի Հանրապետությունը կրթական տարբեր մակարդակներում բարեփոխումների փուլում է գտնվում, և մենք արդեն հասցրել ենք արձանագրել մեր առաջին հաջողությունները, որոնք բազմապատկելու են շարունակական աշխատանքի, միասնականության և համարջանքերի շնորհիվ։ Մենք հավատում ենք, որ այսօրվա համախումբ աշխատանքը վաղվա բարեկեցության, իրավագիտակից հանրության կայուն զարգացման գրավականն է։ Մենք հանրապետության բոլոր դպրոցներում փուլային եղանակով ներդրել ենք հանրակրթության նոր չափորոշիչը, որակյալ կրթություն ապահովելու տեսլականով։ Ակտիվ աշխատանքներ ենք տանում ակադեմիական քաղաք ծրագրի իրականացման ուղղությամբ, միջազգային չափանիշներին համահունչ բուհական համակարգ և ենթակառուցվածքներ ունենալու նպատակով։ Նախորդ տարի բարեփոխումներին զուգահեռ մենք կարողացանք առանց համակարգային շեղումների ապահովել նաև Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների կրթության իրավունքի շարունակականությունը։ Դեռ բազում անելիքներ կան այս ուղությամբ և երկար ճանապարհ ունենք անցնելու։ Ազգային ժողովի գիտության, կրթության, մշակութի, սփյուռքի, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի նախաձեռնությամբ տեղի են ունեցել մասնագիտական կրթության և ուսուցման մասին օրենսդրական բարեփոխումներն ու հիմնարարողությունները թեմայով խորհրդարանական լսումներ։ Օրինակ գիծը ներկայացնելիս կրթության, գիտության, մշակութի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը ուշադրություն է հրավիրել նաև մի շարք վիճակագրական փաստերի վրա։ 15-19 տարեկան երիտասարդների 20.6%-ը համաձայն վերջին մարդահամարի տվյալների չի սովորում որևէ կրթական ծրագրով։ Վիճակն առավել մտահոգիչ է 20-24 տարեկան երիտասարդների մասով, որտեղ չսովորող երիտասարդների համամասնությունը դառնում է 68.8%։ Ավելի քան 140,000 մարդ։ Ուսանողների 86%-ը նշում է, որ ուսումն ավարտելուց հետո աշխատանքային գործունեություն իրականացնելու համար լրացուցիչ վերապատրաստման կարիք կունենա։ Գործատուներն էլ գոհ են։ 78%-ը երիտասարդ մասնագետի աշխատանքի ընդունելիս առնչվում է վերջինիս աշխատանքային փորձի և գործնական կարողությունների պակասի հետ։ Արդյունքում մի իրավիճակ ունենք, որ մեր երիտասարդների 33%-ն իր աշխատանքի համար կամ գերկրթված է, կամ թերկրթված։ Եթե սա ավելի պարզ ձևակերպենք, քաղաքացիները կամ պետությունը, կախված նրանից, թե ով է վճարում կրթության համար, անարդյունավետ ներդրում է անում, ծախսելով ռեսուրս, որը հետո չի օգտագործվելու կամ օգտագործվելու է շատ մասնակի։ Մենք ժառանգել ենք մասնագիտական կրթության և ուսուցման մի համակարգ, որ սպասարկում էր բոլորովին այլ տնտեսություն, այլ կառուցվածքով և մասշտաբներով։ Ոլորտում ակնհայտ է թե մասնագիտությունների, թե ենթակառուցվածքների վերանայման, օպտիմալացման, արդիականացման խնդիրը։ Տեղապես պիտի վերանայվեն նաև ֆինանսավորման չափորոշիչները, որոնք չեն վերանայվել 90-ականներից սկսած, բացառությամբ որոշ դեպքերի։ Այս առումով գործող ստանդարտները հիմնականում չեն արտացոլում ներգրաված ծախսերի իրական մակարդակը։ Ոլորտում պետք է ներդրվեն կրթության կազմակերպման, ներառականության, որակի ապահովման, շարժունության ապահովման, միջազգայնացման, որակյալ քաղաքականություններ և գործիքակազմեր։ Այս համակարգային և կուտակված խնդիրներն են խթան հանդիսացել համակարգային լուծման մշակման համար, ինչպիսի նոր օրենքն է հարակից օրենսդրական փոփոխությունների հսկայական փաթեթով, որը ոլորտի համար, չեմ վախենա այս բառը ասել, չնայած դրա համար հաճախ քննադատվում ենք, ունենալու է հեղափոխական նշանակություն։ Հարթակ նախատեսում ենք ստեղծել, որը ավելի, այսպես ասած, ոչ թե նախարարության կայքը կլինի,
այլ հենց բուն դրա համար նախատեսված կնի, որ կապենք աշխատաշուկան կրթության հետ։ Նման կայքի նախաձեռնություն եւ փորձ եղել է եւ որտեղ որ ներկայացված են մեր կրթական հաստատությունները, բայց կարծում եմ, որ մենք կարիք ունենք շատ ավելի ինտերակտիվ եւ կոմունիկացիոն առումով արդյունավետ մեխանիզմի եւ այդ հարցերը, որ բարձրացնում եք, ըստ էության այդ հարցերի մի զգալի մասը հանդիսանում է դուալ կրթությունը համակարգող մարմնի նաեւ գործառույթների շրջանակ, որի տիրույթում է գտնվելու նաեւ պահանջարկի գնահատումը եւ ուսումնական հաստատությունների հետ համատեղ աշխատաշուկայի համադրված պատվերի ձևավորման քաղաքականության առաջարկներ տալը։ Ինձ մոտ հարց առաջացավ մասնագետների պատրաստման գնի որոշման հետ կապված, այսպիսով ծախսը դուք փորձում եք հաշվարկել, թե մեկ ուսանողի վրա ինչքան ծախսը կատարվում, արդյոք դա որակի վրա չի ազդի, քանի որ մտավախությունը նրանից է գալիս, որ եթե ուսանողի քանակը քիչ լինի, ապա տվյալ մասնագիտությամբ ոչ մեկը չեն պատրաստվի։ Իրականում մենք հիմա ունենք ձեր ասած վիճակը, որովհետև իրականում ես նշեցի, որ ֆինանսավորման մեր նորմատիվները շատ հնացած են, սա շատ բարդ աշխատանք է, բնականաբար շատ բարդ, և մենք դրա շուրջ շատ երկար ենք աշխատում, ընդ որում աշխատում ենք նաև փորձագիտական աջակցությամբ և մեր գործընկերների հետ այժմ ընթացող ծրագրային նախաձեռնությունների շրջանակներում, մասնապես Մավետա ծրագրի շրջանակներում նաև փորձագիտական աջակցություն ենք վերցրել, որը օգնելու է հենց այս ինքնարժեքի հաշվարկին։ Մոհերի աշխատողների աշխատավարձերը բավականին ավելի ցածր են, քան ոլորտի մյուս կազմակերպություններն է, և մենք հանդես ենք եկել միշտ, որպիսի այդ աշխատողները, գոնե մանկավարժական աշխատողները, ինչպիսի տերմին արդեն այս նոր նախագծով նախատեսվել է, հանդիսանան նաև սոցիալական աջակցության փաթեթների անդամ կամ շահառու կամ գոնե քայլ արվի դեպի դա, արդյոք համարվելու է մանկավարժ այդ աշխատակիցը, և արդյոք սա քայլ է բերելու այս դաշտ ամեն դեպքում աշխատողներին շնորհակալություն։ Նախարարությունը ունի միանշանակ դիրքորոշում, որ այո, աշխատողները պետք է այդ նույն քաղաքականության կրող լինեն, և ես կարծում եմ, որ այդ ուղղությամբ մենք կաշխատենք, և իհարկե թե կրթության, թե մշակույթի, թե սպորտի, թե մյուս ոլորտների աշխատակիցները կարծում եմ, որ պետք է մաս կազմեն այդ քաղաքականությանը։ Թուրքիան վավերացրել է Շվեդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին, իսկ Ուկրաինայի զինված ուժերը հաղորդել է ռազմագերիներին տեղափոխող օդանավի կործանման մասին, միջազգային նորությունները ռեպորտաժում։ Թուրքիայի խորհրդարանի արտաքին հարցերով հանձնաժողովը Շվեդիայի ՆԱՏՕ-ին միանալու արձանագրության վավերացմանը հավանություն էր տվել դեռ անցած տարվա դեկտեմբերի վերջին, սակայն միայն հունվարի 23-ին ձայների 55-287 կողմ հարաբերակցությամբ Թուրքիայի խորհրդարանը վավերացրել է ՆԱՏՕ-ին անդամակցելու Շվեդիայի հայտը։ Կայացված որոշումը ուժի մեջ կմտնի Թուրքիայի նախագահի ստորագրումից հետո։ Հարցի վերաբերյալ Կրեմլի պաշտոնական ներկայացուցիչ Դմիտրի Պեսկովը նշել է, որ Թուրքիայի խորհրդարանի կողմից Շվեդիայի ՆԱՏՕ-ին անդամակցության հայտի վավերացումն այդ երկրի ինքնիշխան իրավունքն է։ Դա Թուրքիայի խորհրդարանի որոշումն է, ի վերջո Թուրքիան հյուսիսատլանտյան դաշինքի անդամ է, դա անհերքելի փաստ է, այդ երկիրը դաշինքի անդամների հանդեպ իր պարտավորություններն ունի, այնպես որ այս որոշումը Թուրքիայի ինքնիշխան իրավունքն է։ Հիշեցնենք, որ Շվեդիան 2022-ին ՆԱՏՕ-ին միանալու դիմում ներկայացրեց ռուս-ուկրաինական հակամարտության ֆոնին իրավտանգությունն ամրապնդելու նպատակով։ ՆԱՏՕ-ի բոլոր անդամները պետք է հաստատեն դաշինքին միանալու ցանկություն ունեցող երկրների դիմումը։ Շվեդիայի անդամակցության հայտը հյուսիսատլանտյան դաշինքի 31 անդամներից չէին վավերացրել միայն Թուրքիան և Հունգարիան, այն վավերացնելու դիմաց Անկարան իր պահանջներն էր ներկայացրել, մասնավորապես շուրջ 100 քուրդ ակտիվիստների արտահանձնում, ինչպես նաև ավելի կոշտ դիրքորոշում որթեգրել քրդական բանվորական կուսակցության աջակիցների հանդեպ։ Իսկ Շվեդիան իր հերթին Անկարայի պահանջները բավարարելու համար վերացրել է Թուրքիա զենքի արտահանման էմբարգոն, Անկարային է արտահանձնել Էրդողանի ընդդիմախոսին, փոխել է ահաբեկչության մասին օրենսդրությունը։ Այս կադրերը Ռուսաստանի Բելգորոդում Իլ-76 մագնիշի ռազմատրանսպորտային օդանավի կործանումից վայրկյաններ առաջ են։ Օդանավը փոխանակման համար նախատեսված 65 ուկրաինացի ռազմագերիներին էր տեղափոխում։ Ինչպես հաղորդել է Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը, ուկրաինացի գերիներից բացի օդանավում են եղել անձնակազմի 6 անդամներ և 3 ուղեկցող անձ։
Իսկ միայն վերջին 24 ժամվա ընթացքում ըստ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի Ուկրաինայում ռազմական բախումների թիվը հասել է 56-ի, որոնք տեղի են ունեցել Կուպլյանսկի, Բախմուտի, Ավդեևկայի, Մարինսկու, Զապորոժնեի և Խերսոնի ուղություններով։ Ուկրաինական կողմը նաև տվյալներ է հրապարակել, հայտնելով, որ հակամարտության սկզբից ի վեր Ռուսաստանը կորցրել է 378.660 զինծառայող, որից 840-ը վերջին 24 ժամում։ Նշենք, որ Մոսկվան և Կիևը գրեթե ոչ մի տեղեկատվություն չեն հաղորդում պատերազմում իրենց կորուստների մասին։ Մոսկվան վերջին անգամ զոհվածների թիվը հրապարակել է ավելի քան 1 տարի առաջ, իսկ Կիևը հայտարարել է, որ տվյալները կհրապարակի պատերազմից հետո։ Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհուրդն էլ տեղեկացրել է, որ Մոսկվայում մեկնարկել են Իրանի անվտանգության խորհրդի քարտուղար Ալի Ակբար Ահմադյանի և նրա ռուսաստանցի պաշտոնակից Նիկոլայ Պատրուշևի բանակցությունները։ Իրանական լրատվական գործակալությունից տեղեկացնում են, որ գլխավոր թեման երկկողմ և միջազգային համագործակցության խորացման հեռանկարներն են, որի համար Ահմադյանը հանդիպելու է նաև մի շարք այլ բարձրաստիճան ռուսաստանցի պաշտոնյաների հետ։ Հյուսիսային Կորեան դեղին ծովի ուղությամբ արձակել է մի քանի թևավոր հրթիռ։ Հարավային Կորեայի զինված ուժերի շտաբի պետերի կոմիտեն հայտնել է, որ ուժեղացրել է մոնիթորինգը և սերտորեն համակարգում է իր գործողությունները Միացյալ Նահանգների հետ, հսկելով Հյուսիսային Կորեայի գործողությունները։ Մոլդովայի արտգործնախարար Նիկո Պոպեսկուն այսօր հայտնել է իր հրաժարականի մասին։ Ես հաջողությամբ կատարել եմ կիսամյակի սկզբում առաջադրված խնդիրները և այս փուլում ինձ ընդմիջում է հարկավոր։ Պոպենսկուն կփոխարինի խորհրդարանի փոխնախագահ, երկրի իշխող գործողություն և համերաշխություն կուսակցության պատգամավոր Միհայ Պոպսոյը։ Ռիպսիմե Ավաքյան, Հորիզոն։ Այսքանը կհանդիպենք Հորիզոնի գլխավոր թողարկմանը ժամը 22-ին առայժմ։